Արգելի հյուրեր, մեծ արժանտակի նախարար, հայ ավանդական երաժշտության անսամբլը, սիրով ողջունեմ։ Շնորհակալություն ենք հայտնում նախարարության ողջ անձնակազմին, Կոմիտասի թանգարանի բոլոր աշխատակիցներին, ընդառաջեցին մեզ և հնարավորություն ընտրեցին այս պատասխանատու և պարտավորեցնող բեմից ելույթ ունենալու համար։ Անսամբլը ստեղծվել է 2012 և 2015 թվականներին։ Ծրագիրը, որ ես ներկայացրեցի նախարարություն, կոչվում էր ազգային նվագարանների վերածնունդ։ Մասնագետների կողմից հավանության արժանացավ, միանգամից հաստատվեց, և ես Գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտի աշխատակից ավագ գիտաշխատող Ռուսմեբիկիջյանի հետ ուսուցի տված հնդրեցինք, խորհրդակցեցինք քթանք այն նվագարանները, որ այսօր պետք է վերականգնենք։ Դա առաջինը կնշեի հայկական տարբերակ տեսքից շատ գեղեցիկ նվագարան, որի նմանակը կգտնեք մեր միջնադարյան մանրանկարներում։ Նա ոչ միայն տեսքով է գեղեցիկ, այլև իր գեղեցիկ ինժեներով զարդարում է անսամբլի ընդհանուր հնչողությունը։ Երկրորդ նվագարանը դա Սեբաստիայի Սանտուրն էր, ինչի համար Սեբաստիայի, որտեղ 100 տարի առաջ օրինակալ Սեբաստիան նահանգից Արևմտյան Հայաստանի տեղափոխվել է և հիմա պահում է Հայաստանի ազգագրության թանգարանում։ Մենք կրկնօրինակեցինք, չափավորեցինք և նման օրինակը ստեղծեցինք։ Մեր միջ նվագարանը դա Համշենական Քամանին է։ Տեսեք, նորից Սարդավարի թանգարանից ենք չափագրել և տեղի օգտագործելու դեպքում հատկապես Համշենական բարերի մեջ Քամանին իրեն շատ ակտիվ է դրսևորում։ Նաև պատրաստեցինք մի քանի հարվածային նվագարաններ, դա ծնցահայավոր դաղն է և չխչխկաներ նուրզի դերը, պատրաստեց Միխայիլ Սատուրովը։ Եվ այս ամենը համատեղեցիք մեր մնացած ավանդական նվագարանների հետ, իմ կարծիքով այսօր մենք ստացել ենք յուրահատուկ մի հնչողություն, երևի մի քիչ ինքնագովեստով զբաղվեմ, ասեմ, որ նման օրինակ ասամբլ գուցե չկա, որովհետև թե իր կատարման կուլտուրայով, թե որակով, թե գրագիտությամբ և թե իր ինքնատիպությամբ առանձնանում է մնացած բոլոր ասամբլներից։ Ծրագիրը կազմել ենք Զավեն Թարակչյանի հետ իր օգնությամբ և Մհեր Նաբոյանի խորհրդատվությամբ։ Ծրագիրը հիմնականում ընդգրկում է հին ավանդական երգ և պարերը, որտեղ վերցրել ենք արվեստի ինստիտուտի պահած ձայնադարանից։ Այժմ ուզում ենք սկսենք համերգը թույլ տվեք, շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր ներկայացել եք ձեզ հետ միասին։
շատ հիմար բրթավ, բալույի տարածա շրջանի կատակ երկերից է, հոխանցել է մի հիրան տուրմաճանը, այս այս մեծավորջությունը նա խատեսել է մեր երկու նոր նղագարաների համար,
Բանի տարածաշրջանի աշխատանքային երկրախանքը։ Na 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 na
այս անհրաժեշտ ասած նախատեսել ենք, որ մեր ապահովագրին ինքը երկի, չնայած ինքը երկչույի չի, բայց քանի որ մանրանկերներում կա այդ պատկերը, մեր հին սկուսաները երկրորդ են երկել են, լսենք այդ պատկերը իրականորեն հասկի միջոցով։
շուրջան ամուսնից Սայանովա, քանի Մուրջանի եւ Գրոյի բոլոր։ Thank you.
հիշենը կո բարս արի աղջիկ։ Thank you.
Ես նույնպես շնորհավորում եմ
Thank you.